Չեմ ուզում, ասենք ինչ որ սաղս գիտենք մենք որտեղ ենք գտնվում, հա, մեր երկրում, մեր տանջված, մեր տառապած ժողովրդի կառուցած շենքում, գումարներով մեր թալանջիների տագանքների զբաղեցրած, զավթած տարածքում ենք, բայց համենայն դեպս ես ուզում եմ ներողությունս հայտեմ եւ խնդրում եմ մի րոպե ոտնկած հարգեք մեր Արտուրի հիշատակին։ Եվ այլ անձանց հետ արկելու մասին Երևան քաղաքի հարաբերական քանակերզեյտում վարչական շրջանների ընդհանուր 2017 թվականի գործով կայացված փողոքը մեր կողմից ներկայացված վերակնիչ փողոքը։ Մենք գտնում ենք, որ դատարանը 20 թվականի որոշումով ցուցաբերել է կանխակալ վերաբերմունք մերժելով Արայի Խանդոյանի պաշտոնից հեռացրեցիք վերջինի զրկելով արտարտադակնության իրավունքից։ Պետք է խոսեմ մեր Էլի մի կնտատեք, ոչ մի ներողություններ եմ եկել եք անում, ներում եք, քանի ներում եք, դուք անտատ անում եք, ներել չեկավ, խնդրում եմ, եթե մի անգամ էլ ինձի ընտատեցի, կամ ընդհանրապես իմ պաշտպանյալներին, կամ ընդհանրապես ժողովրդին, դուք կստանաք ադեկվատ պատասխան, ձեր հարցադրումներին, ձեր պնդումներին ադեկվատ պատասխան եք ստանալ, ուրեմն ես խոսելու եմ մեր ոչ ազգային ժողովի, ոչ ընտրյալ տագանք ստոր, կեղտ, էղկ, հանրապետադաշտանային, ասենք, կազմակերպության, մարդասպան, ձեր ընտանը, խոսում եմ մարա! Ըստ էության եմ խոսում! Նախագահ դատավարին ինքնա բացարձակ միջնորդը լսի, Լսի, ես խոսում եմ։ Ինձի մին տատեք, ես թողեք խոսում եմ։ Ես այդ կարկերը լավ գիտեմ, մինչև այսօր այդ կարկերով եմ ես առաջնորդում։ Ես մինչև այսօր այդ կարկերով եմ առաջնորդում։ Ու հիմա մեկը։ Ուրեմն Check!